Եթե բան ես չեմ ասել, ես ասում եմ, որ շարունակվում են եւ դրական կարող եմ գնահատել, այդ խոսակցությունը աջակերտա, որ այդ փոխանակումը հետընթաց կա, հետընթացս էլ չէ, զարմանք եւ տարակուսանք կա այն հրետարաբանության վերաբերյալ, որի մասին վարչապետը իր անկը տվեց։ Եթե փոխում է, որ խաղաղության գործընթացին հարվածում է Ալիևի հայտարարությունները, այս ֆոնում, այս մթնոլորտում դուք ինչպես եք առաջարկներ փոխանակում, երբ որ Փաշինյանը այս անգամ արձագանքեց յուրաքանչյուր հնչած տեսակետին Ալիևի եւ հակադրվում է, այդ դեպքում ի՞նչ խաղաղության բանակցություններ է գնում։ Ինչ մասին է գնում ընդհանրապես։ Խաղաղության մասին է գնում։ Բայց ի՞նչ, եթե ոչ մի բան հետ համաձայն չեք, ինչի՞ շուտ։ Ոչքով ասած, որ ոչ մի բանի հետ համաձայն։ Տեսեք, բոլոր այն թեզերը, այսօր նաեւ ես նկատեցի պարոն Օհանյանի ճեպազրույցից մի փոքր հատված, որտեղ նա ասում է, որ միայն Հայաստանն է, տրամաբանությունը երկ կողմ է, այսինքն կողմերը, եկեք այնպես օրինակ բերեմ, հա, կողմերը պարտավորվում են մի քայլ ամեն մեկը հետ անել, վերացական ինչ օրինակ եմ բերում, եւ ամբողջ պայմանագիր եւ ամբողջ թեզերը, որոնք որ կան, դրանք վերաբերում են երկու կողմերին, չկա թեզ, չկա մի բան պայմանագրի մեջ, որ օրինակ վերաբերում է մի կողմին, օրինակ մենակ Ադրբեջանը պետք է այսպիսի քայլ անի, կամ մենակ Հայաստանը պետք է այսպիսի քայլ անի, երբ որ խոսքը գնում է զորքերի հետ կաշման մասին, խոսվում է երկակի երկու կողմ հայլայինի մասին, երբ որ խոսքը գնում է ինչ որ տարածքների մասին, որոնք որ միտեղ Հայաստանն է, միտեղ Ադրբեջանը, բոլոր թեզերը վերաբերվում է համ Ադրբեջանին, համ Հայաստանին, ուստի պարոն Օհանյանի ասածը ժամաբանությունից դուրս է, կրկնում, չկա որևիցե կետ, որտեղ գրված է, որ այս պայմանագրով Հայաստանը միակողմանի պարտավորվում է, եւ այլ։ Դուք ասում եք Զանգեզուրի միջանցքի մասին, նույն լավ թող։ Տեսեք, Զանգեզուրի ասեք։ Տարբերից ինչ կար, խոսում եք, որ հետընթաց չկա, բայց ձեր թիմակիցներն էլ, հա, հայտարարեցին, որ 29-ը չի ճանաչում, դուք ասում եք միակողմանի ոչինչ չկա։ Դուք վաղուց այդպիսի հրապարակային հայտարարություններ եք արել Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, բայց 1 տարի է անցել, հա, Պրահայի հանդիպումից հետո, բայց իրենք համառորեն, ինչպես Սարգիս Խանդանյանն է օրերս հայտարարել, չեն համաձայնում ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ավելին նա ասել է, երբ որ ճանաչեն, մենք կստորագրենք խաղաղության պայմանագիրը։ Տեսեք, նախ դուք օգտագործում եք հետընթաց բառը, որ նշանակում է, որ ինչ-որ համաձայնություն ա եղել, որից հետո հետ քայլ է եղել։ Ենթադրում եմ, վերջացնում։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության մասին անձամբ Ադրբեջանի նախագահ բազմիցս հայտարարություն է արել, հրապարակային արել է, նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ, նաև իր հարցազրույցների ժամանակ, եթե խոսքը գնում է 29,800 քառակուսի կիլոմետրի մասին, այո, բառացի այդ թիվը չի ասվել, եւ մենք սպասում ենք եւ ակնկալում ենք, որ դա նույնպես տեղի կունենա, բայց դրա բացատրությունը եւ պատճառները ադրբեջանական կողմի այն է, որ հստակ որևիցե այդ սահմանագծման, սահմանազատման առումով դեռ այդ հայտարարությունը իրենց դա է պատճառը, որ իրենք զերծ են մնում դրա կոնկրետ թիվ հայտարարելու, միգուցե դա պահում են ինչ-որ ձևով սակարկման կամ հետագա բանակցությունների համար, բայց ասել հետընթաց նշանակում է, որ ինչ-որ բան է եղել, որից հետ են կանգնել, իսկ ես կարող եմ ասել, որ կա պայմանագիր քննարկվող, որի կետերով մենք առաջ ենք գնում այս պայմանագրությունը։ Իսկ ուսը չեն հայտարարում, որովհետև տարածքային մեծ նկարտումներն են, օրինակ օրերս էլ Ալիևը հայտարարեց, որ Երևանը, Երևանը եղել պատմական անարդարացությունը եղել եւ պետք է վերականգնել։ Դուք չեք տեսնում, չեք նկատել, որ այն ամենը, չեք նկատել, որ այն ամենը, ինչ որ անում է հարևան երկրի ղեկավարը, ինքը անում է հայելային, կրկնելով այն, ինչ որ հայկական կողմը արել է այս տարիների ընթացքում։ Մենք չէ՞ որ մենք միշտ ասում ենք, որ այդ մեր պատմական տարածքներն են եւ այլ։ Տրամաբանությունը մտել է հայելային խոսակցության մեջ, նաև որ մենք խոսում ենք հայլային զորքերի հետ կաշման մասին, հիմա մենք կարող ենք նաև խոսել, արձանագրել որպես փաստ հայլային հռետորաբանության, այսինքն Ալիևը
խոսում է մի բանի մասին, որպիսի հակակշիռ ստեղծի այն նարատիվներին, որը որ մենք 30 տարվա ընթացքում ստեղծել ենք, եւ Բաքուն Հայաստան։ Վայ, մենք ասել ենք, որ Նախիջևանը Հայաստանը, մենք ասել ենք, որ Ղարաբաղը Հայաստանը, մենք ասել ենք, որ գնալու ենք Բաքվում մեր թեյխը մենք եւ ենք ասել են, որ գալու է Սևանը։ Մի խոսքով այդ բառապաշարի մեջ ենք մտել, բայց կրկնում եմ, կա գործընթաց պայմանագրային, որտեղ ամեն ինչ վերաբերվում է պայմանագրի երկու կողմերին, Հայաստանին եւ Ադրբեջանին հավասարաչափ։ Հիմնադիրները ծանոթացել են խաղաղության պայմանագրի կետերին եւ մտահոգություններ են հայտնել, ասելով, որ մենք դրանից ոչինչ չենք ստանալու, միայն զիջումներ են լինելու, եւ նաեւ Զանգեզուրի միջանցքին անդրադարձեք, որովհետեւ Էլի Ալիևը շարունակում է պնդել, եւ նաեւ նոյեմբերի 9-ի փաստաթղթին է հղում կատարում, որին Փաշինյանը անդրադարձավ, այսինքն մենք յետենք կանչում մեր ստորագրությունը։ Ուրեմն ես չգիտեմ ընդդիմությունը, լավ ծանոթ չեմ, թե ինչ է ասել, ես արդեն հանրադարձա, որ պայմանագիրը այն բանի մասին է, որ երկու կողմերը հավասարապես պարտավորվում են անել նույն քայլերը, ենթադրենք, հա, հայկական կողմը չպետք է խրախուսի ինչ որ մի գործողություն, որը միտված կլինի Ադրբեջանի նկատմամբ ագրեսիա, եւ նույն ձեւի Ադրբեջանը չպետք է խրախուսի իր երկրում մի քայլի, որը որ եւ ես չգիտեմ իրանք ինչի հետ են ծանոթացել կամ երևի կարդացել են, չեն հասկացել կամ հատուկ են դա անում, բայց պայմանագիրը որևիցե կետ չկա, կրկնում եմ, որտեղ նախատեսված է մի կողմի կամ Ադրբեջանի կամ Հայաստանի որևիցե գործողություն։ Այսինքն, եթե ինչ-որ տեղ զորքը ինչ-որ մեկը պետք է յետ քաշի, Ադրբեջանը եւ Հայաստանը միևնույն ժամանակ են դա անում։ Ոստի այդ խոսակցությունը դնում ենք մի կողմ։ Զանգեզուրի միջանցքի մասին խոսակցություն պայմանագրի մեջ կետ ընդհանրապես չկա ու չի կարող լինել։ Մենք ասել ենք, որ այո, մենք հասկանում ենք, որ Ադրբեջանը իր երկրից մի մասից մյուս երկրի մաս է տեղափոխվելու համար ճանապարհում, ասել ենք, որ պատրաստ ենք բացել բոլոր ճանապարհները իրենց համար, ասել ենք, որ միգուցե հնարավոր ինչ-որ թեթևացված գործընթաց լինի, որպեսզի իրենք կարողանան տեղափոխվեն, բայց կոնկրետ ինչ-որ արտա տարածքային եւ այլն նման բան չկա։ Դրա մասին նաեւ խոսում է նրանք, ասելով այդ երեք հիմնական սկզբունքները, որոնք արդեն իսկ համաձայնեցված են Ադրբեջանի նախագահի կողմից Շարլ Միշելի ներկայությամբ, որի մասին եղել է հուլիսի 15-ին անցած տարվա հայտարարություն, որ իր երկրի իրավազորության տակ է լինում եւ այլն, եւ այլն, ոչ չկրկնեմ այդ երեք հիմնական սկզբունքները։ Ուստի դրա մասին այլևս եկեք չխոսենք, առավել եւս վարչապետը մի շատ հետաքրքիր ու շատ կարեւոր բան ասեց, որ եթե իրանք էլ են անել, չէ՞, ադրբեջանցիները չեն ասում, դա արդեն էլ հետաքրքիր չի։ Այդ միջանցքը մենք Իրանով ճանապարհում ենք, մենք ասում ենք, մենք պատրաստ ենք նույն տրամաբանությամբ տանք, կարծում եմ ավելի լավ պայման կլինի, որովհետեւ ավելի կարճ կլինի եւ ավելի հեշտ կլինի ճանապարհը կառուցել երկարային առումով։ Ադրբեջանը հենց ճանապարհի խնդիր չի լուծում, այլ ճանապարհ իրենք քաղաքական նպատակների համար է պետք, այլ ես չեմ կարող իրենց տեղը ասել, մենք ազնիվ ենք մեր որպես բանակցող կողմ, ես կարծում եմ մենք ունենք վստահության խնդիր երկու կողմ, երկստեք ունենք այդ վստահության խնդիրը, որով մենք հիմա զբաղվում ենք, այսինքն իրենք բնական է մտածում են, որ ինչ որտեղ մենք ենք ուզում ինչ որ բան ունենց անենք, որ հետագայում ինչ որ քալի, իրանք նույն բանն են մտածում մեր մասին։ Ես պետք է ասեմ, հայտարարեմ, որ Հայաստանը նման նպատակ չունի, մենք հաստատակամ ենք խաղաղության հաստատելու հարցում եւ տնտեսական նորմալ հարաբերություններ ստեղծելու։ Իշխանությունները խոսում են խաղաղության խաչմերուկի մասին, այն գծում են թղթին հանձնում եւ այլը, պարզ է, որ Ալիևը պատերազմի է պատրաստվում։ Հիմա մեր հանրությունը որպես իշխանության ներկայացուցիչ ինչ կասեք, պատրաստ լինի նաեւ այդպիսի զարգացումների, հաշվի առնելով նաեւ երկուստեք ռետորաբանության այս կոշտացումը։ Իսկ կա ինչ-որ ազդակ առայն, որ Հայաստանի Հանրապետությունը մտածում է, որ պետք է բոլոր պարագաներում մտածի, որ միայն խաղաղությունը լինելու, իհարկե ոչ, մենք բանակ ունենք, մենք բանակը զարգացնում ենք եւ հարկեղած դեպքում մենք պաշտպանվելու ենք միջև վերջ, բայց մենք չենք պատրաստվում որևիցե մի երկրի վրա հարձակվել եւ որևիցե տարածքային պահանջ արդեն ասել ենք, որ որևիցե երկրի նկատմամբ չունենք։ Եթում կար մի այսպեսի միտք, որ Ադրբեջանից եւ Հայաստանից դուրս կան ուժեր, որոնք նաեւ խանգարում են խաղաղությանը, ում նկատի ուներ։
Ես չգիտեմ ու նկատիվներ վարչապետը, բայց ես նույնպես կրկնում եմ, որ իհարկե բոլորն են կուզենան համ խանգարել, համ մասնակից դառնալ, որովհետև յուրաքանչյուր ուժ, որը որ մտնում է այդ գործընթացի մեջ, ունի իր շահերը եւ ունենալու է իր շահերը, դա բնական է, մենք այդ ռոմանտիկ վերաբերմունքը, որ հայի աչքերի համար, մեր պատմության համար, մեր առաջին քրիստոնյա ազգ լինելու համար, այդ տեսեք ֆրանսացիները մեզ սիրում են, իսկ չգիտեմ, ինչ որ ազգ մեզ չի սիրում, հեքիաթներ են դրանք բոլորը, իջեք, երկնքից չկա, տես մենք կան շահեր, այդ շահերը համ ընկնում են կամ չեն համ ընկնում։ Դե գիտեք, ինչ չես կարա ասես, այս պահի դրությամբ խաղության պայմանագրի մասով ես կարծում եմ, որ այն կողմերի համար, որոնք որ ուզում են Ադրբեջանի վրա լծակ ունենան, Հայաստանի վրա լծակ ունենան, իհարկե նրանք կուզենան առնվազն չակերտավոր լավ միջնորդ լինեն, որպեսզի իրենց լծակները Հայաստանի եւ Ադրբեջանի վրա ապահովեն, իսկ Հայաստանը եւ Ադրբեջանը, եթե երրորդ դեմքով այսպես ասած խոսենք, եթե մենք գիտակցենք, որ մենք կարող ենք եւ պետք է մեր հարցերը լուծենք, որպեսզի ուրիշների մեծ խաղերի մեջ չլինենք մանրադրամ, շատ խելաց։ Բանակցեք, ինչի մասին խոսում էր Այլևը, առանց երաշխավոր, առանց միջնորդ։ Ես չեմ բացառում, որ ուղիղ բանակցություններն էլ կարող են տեղ գտնել, որովհետև մենք ուղիղ բանակցությունների դրական օրինակ ենք ունեցել, բայց իհարկե միջազգային հանրության ֆիքսումը նույնպես կարևոր բան է։ Մեկը մյուսին գերիների օրինակ 32 գերիի վերադարձը, դա եղել է ուղիղ խոսակցության հետևանք եւ որը որ վատ օրինակ չի, բայց մեկ կրկնում եմ, եկեք չֆիքսենք, որ մեկը մյուսին բացառում է, հա, մեկը մյուսին չի բացառում, այլ մեկը մյուսին կարող է նաեւ օգնել, իսկ հիմա գնամ լիստը սկսեմ, շնորհակալություն։